ամբողջի պատասխանատուն եւ մեղավորը իրենք են, եւ մեղավորը, եւ պատասխանատուն, եւ իրանք բերեցին պատերազմը, եւ իրանք բերեցին կոտորածները, կորուստները, իրեն ամեն ինչ իրենցից է գալիս։ Սա ուղղակի մի իշխանություն էր, որ եկավ, երևի պատժելու մեր ժողովրդին 1000 տարիների վեր, դարերի վեր նույնիսկ։ Ինչ պատիժ էր, Աստված ինչ էր սահմանել, չեմ կարող ասել, բայց իսկապես պատիժ էր։ Ինձ թվում է, ով էլ գա, ավելի լավը կլինի, քան թե սա։ Սա ուղղակի աղետ էր, որը մեր ժողովրդի գլխին եկավ, եւ մեր ժողովուրդն ինքը ուզեցավ այդ աղետը։ Հիմա թե էլ ինչ կուզի ժողովուրդը սրանից հետո, ես չէ որ որոշելու եմ, ոչ էլ դուք եք որոշելու առանձին։ Ինքը ժողովուրդը որոշելու է, բայց ժողովուրդը երբեմն այնպես է սխալվում, այնպես է ինքն իր տունը քանդում իր ձեռքով, ինքը իր աչքը տանում իր մատով հանում, որ ուղղակի բացատրություն գտնելն անհնար է, էլի։ Այնուամենայնիվ իշխանափոխությունը անհրաժեշտություն է եւ ժամանակն է, նույնիսկ շատ շատ ուշացած,